Նկարագրեմ, որ ժողովուրդը մանդատ չի տվել Հայաստանի տարածքները հանձնելու, բայց պարոն Փաշինյան, քանի որ ասացիք, որ գաղտնիք չկա, ավելին բովանդակություն հրապարակված է, դեպքում անհասկանալի է, թե ինչու է պայմանավորված արգելքը, որ ընդդիմադիր պատգամավորներին ուղղակի արգելվում է այդ փաստաթղթին ծանոթանալ. Սա ի դեպ դատական հայց է հիմա պատրաստում այդ մասով, բայց անցնեմ իմ հարցին. Կանոնակարգը, որը հավանության արժանացել կառավարության օգոստոսի 30-ի նիստում, որպես հիմնավորում նշում է, որ պետական սահմանի սահմանազատման աշխատանքների իրականացման իրավական հիմքերի ստեղծման ապահովման համար է անհրաժեշտ այս կանոնակարգի վավերացումը։ Այս նախադասությունից հետո հարց է առաջանում. ի՞նչ իրավական հիմքով էր 2020-21 թվականներին Սյունիքի մարզում, մասնավորապես Շուռնուխում, հանձնվում Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո գտնվող տարածքները, որոնք հաստատվում էին նաև կադաստրային վկայականներով, որոնք ունեին քաղաքացիները որպես սեփականություն։ Երկրորդ, ի՞նչ իրավական հիմքով էր արդեն 2024 թվականին հանձնվում Կիրանցի հատվածում, Տաուշում, կադաստրային վկայականներով հաստատված Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սեփականությունը։ Եթե չկա այդպիսի իրավական հիմք, և միայն այս կանոնակարգը նոր է ստեղծում այդ իրավական հիմքը, ապա ձեր գործողությունը ինչպես կբնութագրեք? Հանցագործություն, ապաշնորություն, ի՞նչ, անունը ի՞նչ կդնեք։ Եվ երկրորդ, եթե այս կանոնակարգով նախատեսում եք ստեղծել իրավական հիմքը, ապա հնարավոր է, որ նոր տարածքներ հանձնվեն Թշնամուն։ Հիշեցնեմ, որ միայն ձեր ժամանակահատվածում է, որ խոսում ենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան իրավազորության տարածքների հանձնման մասին։ Եկեք արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից երբևիցե որևիցե մեկը որևիցե բան չի հանձնել, եթե օրինակ 1920 թվականին չհանրադառնանք, երբ Դաշնակցությունը Հայաստանի Հանրապետությունը հանձնեց։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ձեր ստեղծած իրականության մեջ մի ապրեք։ Շնորհակալ եմ պան Մինասյան հարցի համար։ Նախ ուզում եմ երկրորդել ազգային ժողովի նախագահին, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի որևէ միլիմետր որևէ մեկին չի հանձնվել։ Եվ ընդհակառակը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը ոչ միայն վնաս չի հասցվել, այլ ընդհակառակը արձանագրվել է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը կամ ավելի ճիշտ տարածքային ամբողջականության անկյունաքարը։ Ինչ վերաբերվում է փաստաթղթին ծանոթանալուն, տեսեք, ես իմ անձնական որոշմամբ այդ հնարավորությունը տվել եմ, որ դուք ծանոթանաք այդ թղթերին։ Այդ թղթերին ծանոթացել եք, հետո իրականության հետ կապ չունեցող բացարձակ սոցիալական ցանցերում ինչ-որ գրառումներ արել, տարբեր ձեր քաղաքական նպատակներով շահարկել, ես էլ արգելել եմ, լավ եմ արել, որովհետև ասենք դուք գնաք տեքստը կարդակ, գաք տեքստի մասին հեքիաթներ պատմեք, մենք հեսենց սուսուպուզ նստենք, այսինքն ո՞նն է այդտեղ տրամաբանությունը, այսինքն ձեր ինչի համար եմ ես այդ հնարավորությունը տվել, այդ հնարավորությունը տվել եմ, որպեսզի դուք որպես ազգային ժողովի պատգամավորներ ծանոթ լինեք պրոցեսին, ես ձեզ ավելին ասեմ, երևի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները ծանոթ չեն այդ տեքստին, չեն կարդացել, չնայած խմբակցության հանդիպումներին ըստ էության ծանոթանալու առիթ չկա էլ, որովհետև ամբողջ տեղեկատվությունը իրանց հետ կիսված է։ Բա ո՞նց եք պատկերացնում, այսինքն դա ո՞նց այդ հարաբերությունը կարգավորվում։ Դա տեք տվել, լավ է կարել, դա տեք տվել, դատարանը թող որոշի, դատարանի որոշման նկատմամբ էլ մենք էլ մեր դիրքավորումը կունենանք։ Մնացած մասերով ինչ իրավական հիմք, ինչ ոչ իրավական հիմք, էլ եմ ասում, այդ ամեն ինչին նախ տրվել է գնահատական, երկրորդն էլ տրվում է գնահատական, և ձեր գնահատականների հետ համաձայն չեմ, որովհետև դրանք իրականության հետ կապ չունեն։ Էլ եմ ասում, Հայաստանի պատկերացումները, մեր և ձեր պատկերացումները ուրիշ են, տարբեր են։ Իմ պատկերացմամբ Հայաստանի Հանրապետությունը միջազգայինորեն ճանաչված տարածքի վրա գոյություն ունի։ Այո, մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետության տարածքներից օկուպացված տարածքներ կան,
շուրջ 200 ավելի քան 200 քառակուսի կիլոմետր, բայց նաև ասում ենք, որ մենք այդ տարածքները ռազմական ճանապարհով վերադարձնելու խնդիր չենք դնում, որովհետև ձեր մատնանշած կանոնակարգը ստեղծում է հնարավորություն, որ իրավական, դիվանագիտական, բանակցային ճանապարհով այդ խնդիրը լուծվի։ Ես ուրիշ մեկնաբանություն չունեմ, մնացածը ձեր մեկնաբանությունները քաղաքական են, որի իրավունքը դուք ունեք, բայց մենք էլ իրավունք ունենք չհամաձայնվել դրա հետ։ Արձագանք։ Նախ արձանագրեմ, որ արդեն վերջին անգամ, պարոն Սիմոնյան, դուք խախտում եք ոչ միայն օրենքը, էթիկայի նորմերը, դուք իրավունք չունեք պատգամավորի հարցը մեկնաբանել կամ առավել ևս կեղծ սուտ և հրապարակային ոչ ճշգրիտ գնահատականներ հնչեցնել։ Պարոն Փաշինյան, իմ հարցը այս մասով շատ կոնկրետ էր, ես վկայակոչեցի կոնկրետ սեփականության վկայականներ քաղաքացիների, որոնք ունեին սեփականության վկայականներ, այդ վկայականները տրված էր Հայաստանի Հանրապետության անունից և նրանք որպես սեփականատեր տնօրինելու, տիրապետելու, օգտագործելու լիարժեք իրավունքն ունեին։ Կապ չունի, որ նույնիսկ եթե փոխհատուցում եք տվել այդ մարդկանց, միևնույն է, այդ հողը եթե անցել է անգամ պետական սեփականության, դա Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո գտնվող տարածք է, հող է, չի կարող դա լինել այլ բան։ Հիմա հարցը այստեղ է, կա հստակ սեփականություն Հայաստանի իրավազորության ներքո տրված հաստատխտով հաստատված։ Ավարտեք, ձեր ժամանակը սպառվել է։ Արդյոք ձեր գործողությունը, որը որ կատարվել է, ի՞նչ եք դուք բնութագրում, ինքներդ ինչպես կբնութագրեք, հանցագործություն է դա, ապաշնորություն է, թյուրիմացություն է, ի՞նչ է։ Եվ ամենավերջում, սպառվել է ժամանակը։ Պարոն Փաշինյան, դուք ինքներդ հաստատեցիք, որ փաստորեն արգելել եք փաստաթղթերին ծանոթանալ ձեր որոշմամբ, առանց որևէ այլ բան մատնանշելու, հա, այսինքն որևէ օրենք, որևէ իրավական ակտ, դուք չեք մատնանշում, դուք դրա իրավունքը չունեք ուղղակի, որ արգելեք պատգամավորին։ Պարոն Մինասյան, ավարտեք, կանջատեմ խոսափողը։ Պարոն Մինասյան, մենք այդ հարցին անդրադարձել ենք, մենք երբ որ սահմանազատման գործընթացում ծագել են սեփականության վկայականների հարցեր, մենք ասել ենք, որ մենք պետք է հասկանանք այս սեփականության վկայականների հիմքերը որտեղ են, ինչ հիմքեր ունեն այդ սեփականության վկայականները, և գնացել ենք այդ հիմքերի հետևից հասկանալու դա ինչ է, և մենք այդ հիմքերը չենք գտել, այստեղ է ամբողջ խնդիրը, և այդ հիմքերը չենք գտել, և այդ սեփականության վկայականներ տալու առիթը, եթե ես ճիշտ եմ հիշում, պարոն Գրիգորյան, ուղարկված է իրավապահ մարմիններին, որ նրանք պարզեն, ոնց է, որ իրավական հիմքը չկա, սեփականության վկայականը կա։ Գուցե այդտեղ ինչ-որ պաշտոնյաններ չարաշահում են թույլ տվել, կամ ոչ պաշտոնյաններ, քննությունը կլինի, կպարզենք։ Ինչ վերաբերվում է իմ որոշմամբ, այնպես զարմացած ասում եք իմ որոշմամբ, այս երկրում շատ բաներ տեղի են ունենում իմ որոշմամբ, այն շատ պարզ հիմնավորմամբ, որ ես Հայաստանի Հանրապետության վարչապետն եմ։ Դրա հիմքերը այս երկրում ինքան բանա տեղի ունենում իմ որոշմամբ, և բոլոր հիմքերը կան, դրա համար ինստիտուտներ կան, աշխատակազմ կան, որոշման նախագծեր են գրվում, շրջանառվում են, իրավաբանները կարծիք են տալիս, այո, շատ բան տեղի ունենում իմ որոշմամբ։ Շնորհակալություն։